եղեք, մի տեսակ ինչ լենովոլ են կանգնած։ Տեսնես ինչ ա պատահել։ Դե հա, որտեղ Մաշան չկա։ Վա։ Իտող չկան ինչ հեղով։ Ջահե։ Մեծ կնիկի։ Տոմա բերան թխերով բաց։ Սիրունը նկատի ունի, որ բեմում մեր հետ չի։ Ուշան, մայս թվում ա պրոպկայի մեջ ա։ Հա, երևի ձիվանը տեղաշարժել են, չի կարողանում անցնի։ Երեխեք, բայց կարող ա գողերը հարձակվել են ու գողացել են Մաշային։ Մենք շուտ զանգենք ոստիկանություն։ Բայց ճիշտ ասում ա, երեխեք, եկեք մի հատ զանգենք ոստիկանություն, քանի Մաշան հետ գողերի գլուխը չի կերել։ Աղջիկներ, բայց կարող ա երեք ուժեղ գուլյատների մեջ ա եղել, այսօր բեսան պախմել ա մոտը։ Ուղղակի տղամարդու հետ ա գնացել հանդիպման։ Տղամարդու հետ։ Երեխեք, ես շատ ուրախ եմ իր համար։ Ինչքան ուզի կուտի, այդ տղամարդը իր հաշիվը կփակի։ Լավ, էլի ինչ տղամարդ։ Սիրուն, դու քո ասածին հավատում ես։ Հա, կարող ա գնացել ա դիետոլոգի հետ հանդիպման։ Ինչ իմաստ ունի։ Դե որ նիհարի, հետո գնա նորմալ տղամարդու հետ։ Ես դուք ոնց որ ուզում եք Մաշան առանց Լեննական հասնելու քյալա ուտի, հա? Բայց ձեր։ Ումից սկսեմ, Սոն ջան։ Դու մենակ ասա։ Կարակրաս լավ է լախորժակ ունեմ։ Մաշա, ես ինչ ա վիճակըդ, վայ գյաջելն եմ։ Հեյ, շտներս եմ ռեմոնտ անում, դրա համար ուշացա։ Հա, բայց դու ինչ ես անում։ Դե մենակ կինը ո՞վ անի։ Բանվորներ վարձի, Մաշա ջան։ Այ, զառա, այդ բանվորներին պետք ա կերակրել, բան։ Կստացի, Մաշա, ո՞նց ես ռեմոնտ անում։ Առավոտ զարթնում ես պերերի վես անում, հետո մեկից երկուսը աշխատում ես, հետո նորից պերերի վես անում։ Լսի, կարող ա քեզ իմ ռեմոնտի մեջ օգտագործեմ, հա, այ սվիրլո։ Մաշա ջան, կոնկրետ ի՞նչն ես սարքում։ Պարզ չի։ Տամ բոլոր պատերը քանդում ա, սարքի մի հատ մեծ կուխնյա։ Չէ, այ պլինտուս։ Կրիշն եմ ռեմոնտ անում, կաթում ա։ Մաշա ջան, բայց տեղեր կա կրիշը, որ կաթում ա, մարդիկ ուրախանում են։ Այդ նշանակում ա, որ վաղվա լվացվելու ջուրը կա։ Դե քրիշը կսարքեմ, հետո բալկոնն եմ ուզում առաջ բերեմ։ Վա, ինչ լավ բան ես մտածել, Մաշ, ես էլ եմ որոշել բալկոնս առաջ տամ։ Լիլի ջան, էլուն։ Երեխեք, առաջարկում եմ բոլորս գնանք Մաշային օգնենք, որ ռեմոնտը շուտ վերջացնի։ Գեներն ա խոսում, է։ Զառա ջան, քո մեջը բրազիլիացու գեն կա, հա։ Այսինքն։ Այսինքն լեզուդ բրազիլիական սերիալների նման լավ երկար է։ Աղջիկներ, ես Սիրունի ասածին զա եմ։ Եկեք գնանք պատրեշկա անենք։ Յո, ես մեր Արենա որոշելա դառնա միս բանվոր։ Երեխեք, բայց ես պետք չի գամ, ես ռեմոնտից շատ հեռու եմ։ Լիլի ջան, դու ո՞նց ես ռեմոնտից հեռու, եթե ինքդ ռեմոնտի արդյունք է։ Սիրուն ջան, դու բժշկուհի ես, պիտի գաղինքները պահես, պետք չի սաղին հայտարարել, կարող ես ես եմ ու չգիտեմ։ Հա, բայց իր երեխեք, իսկական ես գամ ինչ անեմ։ Վայ դե Լիլի, արի պատուհանների արանքը սիլիկոն կլցնես։ Տոմ ջան, բայց դու էլ հաստատ պետք ա գաս, որովհետև ռեմոնտների ժամանակ հարթաչափ շատ ա պետք գալիս։ Երեխեք, ես չեմ հասկանում, մեր գալը պարտադիր ա, որոմանդ որ այդ գործում լիքը տղաներ կան։ Լիքը տղաներ։
Ռեմոնտի ժամանակ էլ են լիքը տղաներ պետք։ Ասեմ ավելի, իրանց նաև պետքա փող տալ վերջում։ Երեխեք, չեմ հասկանում, բան էր ա փոխվել։ Լիլի, մենք ռեմոնտից ենք խոսում, Լիլի ջան։ Իմ ինչ այլոց, Մաշա, ինչ գույների մեջ ես որոշել անես? Դե գույների մեջ հլը չեմ կոմնորոշվեմ։ Ես առաջարկում եմ բաց հարիսայագույն, ստենց թեթև խինկալիին խփող։ Լսի այս շուրուպ։ Կարող ա դեմքդ կարմիր բացասական գույնով ներկեմ։ Մաշա ջան, իսկ ավելի լավ, չի դիզայներ վարձես։ Դիզայներ ինչի՞ սա պետք, ես է տանը ինտերնետ ունեմ։ Դե բա որ ինտերնետ ունես, մի քանի հատ էլ ետա կարդա։ Սիրուն ջան, ոնց որ գլխիդ վերևս սև ամպեր ա կուտակվում։ Մաշ, միգուցե իրոք մասնագետների դիմես։ Չէ, ես մենակով ամեն ինչ կանեմ, ինձ ոչ մեկի օգնությունը պետք չի։ Ահա, կոքրաս լավ փոր ձեռքը բերես, հետո կգնաս Սարատը, պրառապ կաշխատես։ Իսկ կարողա դու էլի մոտ ռաբ աշխատես։ Աղջիկներ, կարողա մարդը երկու կոպեկ վրա գանք, Մաշային վիրուչատանենք, ով ամաձայնը թող ձեռք բարձրացնի։ Արենա, բա դու խիչս բարձրացնում։ Դե ես առաջարկեցի, արդեն գործի կեսն ա, դուք էլ մյուս կեսն արեք։ Բացել է նայեք ինչ քձի պա, այն որ ձմեռ օրով թագուզես չի տա։ Մաշ, ասում եմ, բայց ես որ գամ, էլ երեխեքից ոչ մեկ պետք չի որ գա։ Ինչի՞։ Դե որ ես գամ, հետևիցս մի 25 հոգի տղա կգա։ Ռեմոնտը կվերջացնեն, էլի։ Չէ, Լիլ ջան, պետք չի։ Հարևանների մասին ինչ կմտածեն։ Պարզ չի։ Մտածելու են, հիմա էլ ուզում ա տղերքի խավիար փակի։ Ինձ դու չես մտածում, որ սիրտս կարողա չորացրած ավելուկել ուզեի։ Բարև ձեզ, աղջիկներ, ո՞նց եք, ձեր ցավը տանեմ։ Բարև, էսի ուրախ ես։ Ուրախ չեմ, ես շատ ուրախ եմ։ Բա երբ եք թռնում Իրկուտսկ։ Ինչ Իրկուտսկ։ Ո՞նց, բա Մաշան բրիգադ չի ավակել, որ գնաք խոպան։ Չէ, Լուիզա ջան, Մաշան տունն ա ռեմոնտ անում։ Մենք էլ մտածում ենք ամեն մեկս ինչ-որ բանով իրան օգնենք։ Կարող ա գաջը քչություն անի։ Ասում եմ, կարող ա կաս մեծ իջկե տաս Մաշային։ Չէ, Զարա, բայց եթե ռեմոնտի ընթացքում կացին պետ գա, ես տապուրում օրը կարաս տաս։ Լուիզ, լավ, գոնե խորտներով օգտակար եղի Մաշային։ Սյոտկի դու տեսել ես, չէ, ոնց են Էրեբունին կար։ Մաշա, դու տանը չուլանել ունես, չէ։ Հա։ Մեջը 7 հոգի կտեղավորվի։ Լուիզա ջան, այդ ոնց որ ինձ էլ հա նկատի ունեիր։ Չէ, ես Մաշային 2 հոգի եմ հաշվում։ Լուիզա ջան, ես տանը բացի չուլանից բինտել ունեմ, լիքը։ Այսինքն։ Այսինքն առաջարկում եմ քեզ լրիվ բինտով փաթաթենք, դնենք չուլանը։ Ես բավշետը միշտ մտածում էի, որ սկզբում ամենաճիշտ բանը բարևելն է, բայց այսօր սկզբում ուզում եմ հարցնեմ Մաշա, ի՞նչ ա եղել։ Ոչ կար ջան, ռիմոնտ եմ անում։ Օհ, կներես Մար ջան, չգիտեի, որ տենց վատ վիճակում ես։ Ինչքանով ես անում։ Կար ջան, տներս եմ ռիմոնտ անում։ Ախ, քո տները, Մար ջան, ես ինչ լավ գործ ես ձեռնարկել։ Դե դու գնա շարունակի, աղջիկներ, դուք էլ գնացեք պատրաստվելու, լավ։ Կար, Կարեն, Կար ջան, ռիմոնտը մենակ եմ անում, կարողա ձեր կցես, օգնես։
Մարջ ջան, առաջինը չէ։ Երկրորդի մասին էլ կմտածեմ, գնա պատրաստվի։ Գովանես Սարգսյան, Սվեգար Սկուլ և իհարկե մեր Women's Club-ի փայլուն շքեր աղջիկներ, բարձր, բարձր, բարձր ծափարություններ. Շնորհակալություն, աղջիկներ, շնորհակալություն. Սիրելի հանդիսատներ, սիրելի հեռուստադիտող ողջույն բոլորին, շատ հեռուստաընկերության եթերում կրկին Women's Club-ն է. Մենք սկսում ենք մեր եթերը և չչարաշալով ձեր համբերությունը անմիջապես անդրադառնում ենք մեր առաջին էջին եւ այսպես Stories Edge Պոնջ Զիրոյան, Տոմա, Սոնա, Զարա, գնացինք։ Դիմավորեք։ Բարի երեկո, բարի երեկո, մենք չենք հոգնել եթերում Երևանից եւ կրկին ուզում ենք ձեզ մեծ սիրով ասել, որ Բեմում Stories Edge-ն է կրկին ապեմ ծառայում։ Եվ միանգամից առաջին ստորին պատկերացրեք փողոցում։ Ահա։ Քրականին դե։ Նա կանա։ Կանում եմ ստեղ։ Բարի օրենքեր հրազմիկ։ Բարե։ Չի շեցիք ինձ։ Չէ։ Ձեր մոտ ֆուտբոլ Ձեր մոտ ֆուտբոլ եմ պարապել, չեք հիշում։ Չէ։ Ոչ չեք հիշում, ձեր մոտ ֆուտբոլ էի խաղում, տաղանդավոր տղա էի, գոլ էի անում, թույն բան, մի օր գոլ չարի, ասիր, արա քեզնից ի՞նչ ֆուտբոլիստ, դու մաքսիմում տաքսիստ դառնաս, հիշում ես։ Ա, դրաստամա դու ես։ Ա, ես եմ։ Դե սպասի, հեսա կլենտին ի՞նչ ստեմ գա մի քիչ խոսանք, ցավը տանեմ։ Շնորհակալություն։ Հաջորդ ստորին տեխնիկայի խանութում։ Դպց։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Քույրիկ ջան, տունը ցուրտ է։ Հա։ Ուզում եք տականա ինքը։ Շատ լավ։ Ինչ արժի։ Ձեզ եմ ներկայացնում ջերուցման ինովացիոն համակարգ 700 000 դրամ։ Որը մերնեմ սրտի, դե տիշ թվերեք խպե, չասինք սառնամանիքա։ Լավ, ուրեմն այդ դեպքում առաջարկում եմ կանդիցիոներները 300 000 դրամ։ Կանդիցիոները, բայց ոչ չի մերսեսնում։ Չէ, համետակացնում է։ Համետա, ինչքան։ 300 000 դրամ։ Չէ, մերնեմ սրտի, 300 000 դրամ ունենամ, կցեմ վրես կտականամ, հենա։ Լավ, ավելի քչի մեջ լինի էլի, հա։ Լավ, այդ դեպքում ներկայացնում եմ ձեզ այս կալայրի ֆերը։ Yeah. Yeah. Կալայրի ֆերը։ Yeah, yeah.
Yaveli. Kalorifer. Aha. 70000 dram. Այս կալարիֆերը 70000 շատ թանկ է։ Էլի թանկ է։ Շատ թանկ է այս կալարիֆերը։ Լավ, ուրեմն եկ, այս պլիտան վերցնում եք 20000 դրամ, ամենայժան բանն է։ Այ ցավը տանեմ, էսի պլիտքից թանկ է, հատուր էս ինչ ա ճշտում չեմ ուզում, ավելի քիչ, մի քիչ էժան չկա, էժան։ Լավ, ինչքան ունես։ 250 դրամ։ Տոր։ Հաջորդություն, հաջորդը, հաջորդ շատ խնդալու իմ համար, ստորին, պատկերացրեք տաքսիում։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես ինչ բանա ժամանակին եք եկել։ Մենք միշտ ժամանակի շուտ ենք հասնում։ Մեր դուք ավելի շուտ եք եկել։ Պատահում է։ Ե՞, ես ձեր մեքենայից վատ հոտ չի գալիս։ Չէ, մենք ամեն օր մեքենաները տամ մենք իմ չիստկայի։ Ես ձեզ էլ եք տանում խիմչիստկայի ամեն օր։ Ամեն օր, նոր ծանելիք։ Եկավ, կարել է միատ սիգարետ։ Ներողություն, բայց իմ մեքենայում չեն ծխում, ես էլ չեմ ծխում։ Իսկ դու կարող ա իմ երազանքների սպիտակ ձիով ասպետնես։ Չէ, ես սպիտակ արու ձիով կարապետնեմ։ Այս չեմ ասկանում, ես տաքսիա։ Հեքիաթ չի, Յանդեքսի բիզնես տարիֆն ա։ Անցեք հաջորդ տորին, պատկերացեք դեպք փողոցում։ Աշի, ոսավ, ասենք գրիվ գալմաղալ, ասենք այս տողում, ասենք հորս հարավ, ասենք չի կարը։ Վարը կամաց այ բուրդուզ է։ Լավ չես արա։ Ցավը տանեմ, մի ամիտ տեղավի չես մի անգամից։ Արա ինչը մի ամիտ է լավար, հաստում ես մետ կողը կուշտըտ նա է տեղա։ Վերեմ սրդիտ պրոստը քաղաք պրոպկեքը տեղ չկա կայլի։ Արա տեղ չկա նի արի այդ տեղ, արա ձոնց ես կես պահում, արա։ Ախպեր մի ամիտ տեղավ է, մի խես է տես։ Արա մի ամիտ տեսը կը բոքս եմ, արա դու գիտես, որ ես Վանդամի կինոների տակ եմ մեծացել։ Այիչ։ Իչ։ Հեսա կտենաս ինչ։ Սապարենք զարային։ Հաջորդ ստորին պատկերացրեք հարբած, արբած, ինչպես կասեին մեր հին սովետական թվի կանայք, բայց մենք տղային կզենք հարբած։ Հաջորդ ստորին պատկերացրեք հարբած ընկերուհին։ Հաղ ձերս։ Որ աղջիկս իշտ։ Ես իշտ գրես խմի աղջիկ հազարս։ Խմատ մի, ա ներևում մի, խմատ աղջիկ մի։ Մի արա աղջիկ, որա դու ես իշտ Մարջարջան, հա, հա, հասկացան, աղջիկս իշտ կանես խմի աղջիկ, որա դու խայտարակ ես, հելա հերախոսը դու շուտ ջանգ, հեսա ձեր շենքը, հեսա, հելա հերախոսը դու շուտ արա ձանգեմ հորը, շուտ արա դուստե։ Սպասի, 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 դու հերախոսը, հա, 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 Ցավը տանեմ, աղջկատ եմ բերել, հարպած վրեն, աղջկա, միատ իչեք էլ իչեք, հանետ բերել, ես ա ներվել չունեմ, հա։ Հաղջկ, աղջկ չրտես։ Ուրեմ էր աղջկ է, աղջկ է, աղջկ է, աղջկ է, աղջկ է, Եվ, եվ մեր վերջին ստորին պատկերացրեք տանը։ Հայ, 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 հայ,
Ինչ ախելի չեք պարում։ Արա չենք պարում, արա այս ծոպլի պոլը միացնե, գնացել է չենք կարում անջատենք Շնորհակալություն, մեր ստորիզեշներ հատուկ Women's Club-ի համար։ Այո։ Position at the gun, boom, flip, front of dick, you can come quick. I be getting money if you mind, you a bum chick. Call me on my wrist, working lick, down the street. Եվս մեկ անգամ դափարենք սթորիզին ու շարժվենք առաջ. Women's Club-ի բեմում կրկին եկել է ստենդափի ժամանակը, բայց այս անգամ աղջիկները իրենց տեղը զիջել են մեր գորին. Բարձր ծափահարություններով դիմավորում ենք գոր! Աշխարհի քառակի չեմպիոն, Եվրոպայի չեմպիոն, Օլիմպիական խաղերի չեմպիոն, աշխարհի բրոնզե եւ արծաթե մեդալակիր, Եվրոպայի բրոնզե եւ արծաթե մեդալակիր, Օլիմպիական խաղերի բրոնզե մեդալակիր. Այսքանը կարճ իմ սիրելի Իտալիայի ֆուտբոլի հավաքականի մասին, որի երկրպագուն ես դարձա Իտալիա-Հայաստան խաղից հետո, որը ավարտվեց 9-1 հաշվով։ 9-1, կարելի ասել իտալացիները մարդամիատ գոլ խփեցին։ Այդ ի՞նչ էր։ Հորս հրավետ ի՞նչ էր։ Տելևիզորից արուն էր կաթում։ Տելևիզորի ալիքը մանթոյից իրան փոխվում էր, ես հետ էի բերում, ինքը հա փոխվում էր։ Մարդիկ դաժե հեղափոխության ժամանակ Facebook-ում այդքան ստատուս չեն գրել, ինչքան այդ խաղից հետո։ Գիտեք, խաղի հաջորդ օրը ինձ թվում ոնց է եղել։ Առավոտ էր։ Սիցիլիական դաշտավայրի լուսապայծառ առավոտներից մեկը, ասում եմ մեկը, 9-1։ 9-1։ Ինձ թվում է իտալացիները խաղում էին 9 հոգով, մերոնք 1։ Իտալացի մեկնաբանը ամեն գոլից հետո գոռում էր, իսկ 5-րդ գոլից հետո գոռում էր մեր հավաքականի տղերքի վրա, որ նորմալ խաղան։ Դեք ինձ թվում է Պիզայի աշտարակը այդ խաղի ընթացքում զարմանքից դզվել է։ Լավ տղեր ջան, ասենք մարզական բախտը չաշխատեց, գոնե մարզական ֆայմը աշխատեր։ 8-0-ից հետո հելնեի գնայք դաշտից, որտեվ տեխնիկական պարտությունը գրանցում է 3-0։ Կամ լավ ասենք, երրորդ գոլից հետո տեսակ մի բան նիտո է գնում, ինադու երկու հատ կրասնի ստանայիք, որ ասենք ախպեր ջան, տղեկը 9 հոգով էին, դրա պատճառով կրվեցին, թե չէ սենց առանց պատճառ 9-1 կրվելես ո՞րն է։ 9-1 հաշվին նայում էի, ուզում էի զանգել 9-1-1։ Ճիշտ ասած, ես հեռու եմ ֆուտբոլից, ի պրինցիպի ոնց որ հավաքականի տղերքը։ Բայց մի զարմացեք, տղեք ջան, որ խոսում եմ ֆուտբոլից, որովհետև բոլորի սիրտն էլ ցավում է ձեզ համար, բայց հավատացեք, Հայաստան այդքան կարվալոլու Վալերիանկա չի մտնում։ Նախկին իշխանությունները կառավարել են 10 տարի, բայց այդքան հիասթափություն չենք ապրել, ինչքան այդ խաղից հետո։ 10 տարի։ Տղեք ջան, ոնց ասեմ, որ լավ պատկերացնեք, 9+1։ Տղեք ջան, այդ ձեր ցավը տանեմ, խաղից հետո ներվայնությունից բոլորս ուզում էինք ծխեինք, ինձ թվում է դաժե դուք, եթե իհարկե մինչև խաղը չեիք ծխել։ Մեզ տպավորությունը, որ խաղը կոլիզեում է անցնում, սուս ցեզերը բութը իջացրել է ներքև, ասել է մորթ եք սաղին։ Շատերը ասում են դարպասապահն էր մեղավոր։ Հա, բայց դարպասապահը ի՞նչ մեղավոր է, որ մարզիչն է մեղավոր։ Կամ մարզիչ ի՞նչ մեղավոր է, որ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահն է մեղավոր։ Կամ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահը ի՞նչ մեղավոր է, որ ինքն է ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահը։ Կամ մարդիկ կան ասում են, Հենոն չէր խաղում, դրա համար տենց եղավ։ Կա տենց բան, որովհետև եթե Հենոն խաղար, շատ հնարավոր է, որ մենք 9-2 կրվեինք։ Ես նայում ես, ֆուտբոլը մերը չի, էլի, ի՞նչ կապված է ոտքի հետ, մերը չի։ Մերը շախմատն է, մերը մշամարդն է, ծանրամարդն է, ի՞նչ կապված է ոտքի հետ, մերը խաշն է։ Ուտենք ու քնենք, ոչ թե քնած հելնենք դաշտ։ Ուրիշ թիմերի երկրպագունները ի՞նչ են երգում ստադիոնում։ Օլե, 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 օլե։
ես մինչև հիմա չէի հասկանում, ինչ են հայ երկրպագունները ստադիոնում երգում Զարթնիր լահով մեռնիմ քզին։ Հիմա հասկացա, որ Զարթն են տղերքը դաշտում։ Ասենք, ուրիշ հավակականների ֆուտբոլիստները ո՞նց է, որ զամենի ժամանակ դաշտ մտնելուց են խաչակնքվում։ Մեր տղերքը դաշտից դուրս գալուց են խաչակնքվում, որ պրծան այդ մղձավանջից։ Կամ ասենք, 7-0-ի ժամանակ զամեն անելու իմաստը ո՞րն է։ Ինչ զադաչայա դրած այդ տղու դեմը, որ դուրս է գալու դաշտը։ Ինչ պետք է անի, ասենք, խաղի հաշիվը ջնջի, խաղը լարից անջատի, Men in Black-ի նման գրիչը չտտեսնի ամբողջ աշխարհի հիշողությունը կորի։ Թե ասենք այդ տղուն ունեցնում եք դաշտ, որ ասենք ընկերովի մահը հարսանիքը։ Որ տղեք ջան, հոգնանք այդ հարսանիքներից, տարին 12 ամիս քեֆերի մեջ ենք ձեր պատճառով։ Տղեք ջան, դա ի՞նչ ֆուտբոլ է։ Դե բոլա, էլի բոլա։ Այդ ֆուտբոլը թե ֆուտբոլոլա է։ Չնայած շմորանանք, որ տղերքը լավ խաղերել են ունեցել, ուրախացրել են մեզ, հույսով են արել, բայց որ ցենց ընդհանուր նայում ես, հայկական ֆուտբոլը նման աղջկա, ով տղուն հույսով է անում, թվում է հեսա հայ ասելու ու ամուսնանալու են, բայց վդրուկ փոշմանում է, մերժում է տղուն, չի ամուսնանում ու ամբողջ կյանքում մնում է տունը։ Բայց ես ամեն ինչի մեջ կա մի հատ պլյուս։ Խաղից հետո տղերքը հագան իրենց թազա իտալական կոշիկներն ու պիջակները ու ողջ առողջ վերադարձան Հայաստան։ Դուքները չգցեք, տղեք ջան, մանթո չընկնեք, ամեն ինչ լավ է լինելու։ Մենք ձեզ հասկանում ենք։ Մնում է դուք իրար հասկանաք խաղի ժամանակ, աղբեր ջան, ես ինչ եք անում։ Բայց եթե կատակը մի կողմ լուրջ, եկեք բարձր ծափարենք հավակականի տղերքին, ովքեր հետո են գալու։ Բարձր ծափարենք տղերքին, որովհետև սա սպորտը ամեն ինչ լինում է, հուսով ենք, որ նրանք ուշ կգտնեն իրանց մեջ ու ապագայում մենք ունենանք շատ լավ հավաքական, շատ լավ խաղեր։ Եկեք մի հատ էլ բարձր ծափարենք տղաներին, շնորհակալություն Գոր հատուկ Women's Club-ի համար, մերսի։ Եվս մեկ անգամ բարի երեկո Women's Club։ Շփվենք մեր հյուրերի հետ ու շարժվենք առաջ։ Սիրո, բարև ձեզ, ներկայացեք, խնդրեմ։ Բարի երեկո, ես Մուրազ Գրիգորյանն եմ, ներկայացնում եմ Էրոդեն ստոմատոլոգիական կլինիկան, որը հագեցված է գեր ժամանակակից թվային տեխնոլոգիաներով, մասնավորապես գերմանական Ցերեքս Իռոնա կատկամ համակարգով, որը հնարավորություն է տալիս մի քանի ժամվա ընթացքում ունենալ կերամիկական վինիրներ կամ ատամնային պսակներ։ Նաև հագեցած է կլինիկան Spitfire համակարգով, որը հնարավորություն է տալիս մի քանի ժամվա ընթացքում ունենալ նաև ցիրկոնի ատամներ։ Ամբողջ աշխատանքը կլինիկայում կատարվում է մանրադիտակով Carl Zeiss ֆիրմայի Extaro 300, որը ի միջալյոց միակն է Հայաստանում եւ տարածաշրջանում, որի շնորհիվ դուք կարող եք օնլայն դիտել նաև ձեր ամբողջական աշխատանքը, մի խոսքով մասնակցել այդ պրոցեդուրային։ Եվ ցանկության դեպքում նաև կարող եք վերջում գրիչի վրա էլեկտրոնային ունենալ այդ ամբողջ պրոցեդուրան։ Որ հետո հավաքվենք տղերքով նայենք։ Այո, հավաքվեք նաև կամ նայեք կամ քննարկեք։ Միգուցե ինչ-որ բան ուղղելու կամ չկանի։ Հայաստանում եւ տարածաշրջանում չկա նման բան։ Այո, Extaro 300 մոդելը չկա։ Տարածաշրջան նկատի ունենք ես Չինաստանով։ Այո։ Չէ, ոնց Չինաստանով, չէ։ Համենայն դեպս ԱՊՀ երկրներում առայժմ չկա օֆիցիալ։ Տեսեք, շատ մասնագիտական տերմիններ ասացիք, որպեսզի ավելի լավ հասկանանք։ Այս ճիշտ եմ հասկանում, որ այն որ առաջներում սովոր էին գնում ենք ատամը հանում էին մի քանի օր, sense բաց էր մնում, չենք կարում ժպտայինք, այդ ամեն ինչը վերացել, այսինքն մի օրվա մեջ ծեր ատամները, ատամնաշարը շատ գեղեցիկ։ Ուզում եմ հասկանալ, միչև նկարահանման ավարտը կարանք հասցնենք հիմա։ Խոսալու ուրա։ Ոնց էլ կոչվում այդ համակարգը, Ցերեք։ Ցերեք Սիրոնա կատկամ համակարգ։ Գիշերը չեք անում։ Չեք անում։ Գիշեր Ցերեք։ Ցերեք համակարգ, ինչ էր դա տալիս մեզ, մի հատ բութիս, մի հատ նորից ասեմ։ Ասենք
Չէ, ավելի ժորթին ավելի, նո չնայած բոլորն էլ հասկացան արդեն, այսինքն էլ հերթ չես կանգնում, երկար չես սպասում, 2-3 ժամվա ընթացքում չէ, ճիշտ գիտեմ, որովհետև գովաստում ես եմ նկարահանվել։ Լավ, դու կարող ես մտնել ու առողջ ատամնաշարով, գեղեցիկ ատամնաշարով դուրս գալ Aero Dent կլինիկայից։ Ես գալիս եմ։ Համեցեք։ Մենք բոլորս ենք գալու։ Ամենակ մի բան ունի, էլի։ Լավ, կլինիկայում նաև ախտորոշման համար կա CareStream տոմոգրաֆը, որը թույլ է տալիս հենց տեղում կատարել հստակ ախտորոշում, որպեսզի հաճախորդը, պացիենտը չունենա կարիք հաճախելու ուրիշ. Գնա նորից հետ գա, այս պրոպկեքով բանով եկավ, մի անգամից ինչքան ես սպասում, 5 րոպե, 10 րոպե։ 5 րոպե։ 5 րոպե։ Ընտիր։ Հրաշք։ Ինչ իդեալական։ Իսկ այդ ատամները, որ փոխում եք, նենց չի, որ չէ, ուրիշի ատամներն ա դրվում գեղեցիկ։ Չէ, ատամները ուրիշին է, չէ, ատամները պատրաստում է ձեր աչքի առաջ, այսինքն դուք մասնակցում եք։ Կան մարդիկ, որոնք նույնիսկ հետաքրքրության համար նկարում են, ասում են իրենց հետ այդ ամբողջ օրը ինքը պրոցեդուրան բավականին հետաքրքիր է։ Մասնակցում ենք, այսինքն ուղղակի դիտում ենք։ Այսինքն դուք դիտում եք, կարող եք անել ձեր ուղումները, եթե ինչ-որ բան ուզում եք, որ ձեր աչքի առաջ ուղվի, նոր դրանից հետո պատրաստում եք։ Հասկացա։ Շատ հետաքրքիր։ Իսկ ինչով էլ տարբերվում Aero Dent կլինիկան, ինչ նորամուծություն ունի, որ էլի Հայաստանում կամ տարածաշրջանում չկա։ Ասացի այդ Spitfire տեխնոլոգիայի շնորհիվ ցիրկոնից ատամնաշարը դուք կարող եք ունենալ մի քանի րոպեում, բայց 15-20 րոպեում կարող եք ունենալ ցիրկոնից ատամներ։ Ես նոր մտքումս մի բան անցավ, ինձ շատ հետաքրքիր է, էլի հիմա ոսկի կամ բուլատ ատամներ գցողներ դեռ կան։ Մենք չենք անում։ Չէ, բայց կան, այդ մարդիկ կան։ Ոսկի իրականում դեռևս անում են, այսինքն հիմնականում կերամիկայի տակ, շատ հարուստները միգուցե կերամիկայի տակ անում են ոսկի, այսինքն որպես ազնիվ մետալ։ Կերամիկայի տակ, եթե չի երևում էլում ապա։ Ստա Երևանում պա, չի, ուղղակի որպես ազնիվ մետալ։ Ահա, հասկացա։ Իսկ եթե ունեն ալերգիկ ֆոն կամ ինչ որ հակացություն։ Հասկացա, շատ լավ բան եք առաջարկում, շատ լավ տեխնիկա կա ձեր կլինիկայում, իսկ գները ո՞նց են, ո՞նց որ։ Գները վարչապետ թե։ Չէ, չէ, մաչել են։ Գները մաչել են, նույնիսկ դա գիտեմ։ Այո, գները բավականին մաչելի են, մենք աշխատում ենք, մեր մոտ ընտանեկան կլինիկա է, այսինքն իմ դուստրերը, իմ որդին, միջալոց կլինիկայի անվան հետ միշտ հարցեր են առաջանում, պարզապես իմ տղայի անունը Էրիկ է, դրա համար մենք կոչել ենք Aero Dent։ Ես օրինակ մի անգամից հասկացել եմ, իրոք։ Մենք հիմա այս պահին ունենք ակցիաներ ներբերանային իմպլանտների և կերամիկական վինիրների հետ կախված, հիմա իրենք պատրաստում են մոտավորապես 30% զեղչով։ Այսինքն ինչքան է գործել, որքան է գործելու ակցիան ժամանակը։ Մինչև հավանաբար նոր տարվա կեսերը։ Ահա, դրամաբանական է, մինչև ամանոր։ Այսինքն նոր տարին մտնենք նոր ատամնաշարով։ Երևի, եթե ցանկանաք։ Շատ լավ, իսկ որտեղ է գտնում կլինիկան, ինչպես կարելի է կապնվել ձեզ հետ։ Կլինիկան գտնում է, կլինիկան գտնում է Տիգրան Մեծ Օտայի վրա, Տիգրան Մեծ 48/3 հասցեում, ֆոտորակ 3, հեռախոսահամարները 094-02-36-26։ Մի բան էր, որպես բրիժ հարցնեմ, չնայած որ նկարանման ընթացքում եմ հարցնում։ Ինչ եք խորհուրդ տալիս, եթե զուտ էսթետիկ տեսքի համար ես ուզում եմ, որ ատամնաշարած գեղեցիկ լինի, սպիտակ լինի, արժի առողջ ատամի վրա այդ նորարական այդ վինիրները, ցիրկոնը կամ մնացածը դնել։ Վինիրները կարելի է դնել, որովհետև իրանք չեն վնասում ձեր ատամները, կարելի ասել, եթե մանրադիտակով է նույնիսկ մշակումը կատարվում, կարելի ասել համարյա դրանք անվնաս են։ Շատ լավ։ Շնորհակալություն, եկեք բարձր ծափարենք Aero Dent ավելացնելու։ Ոչ, շնորհակալություն։ Ծափարենք բարձր Aero Dent, համեցեք եւ գնացեք Aero Dent-ից առողջ ատամնաշարով հաշված ժամերի ընթացքում։ Շնորհակալություն իսկ ձեզ հետ այն Չարենցը եւ իհարկե Գորը։ Մերսի։ Շարժվենք առաջ եւ ներկայացնենք մեր այսօրվա վերջին համարը։ Համարը կոչվում է Քաղմասում, իսկ բեմում են Գորը, Զիրոյանը, Բոնին և Լիլին։ Բարձր ծափարություններով, գնացինք։ Օվակիմյան, էս տեղի հեռախոսի վրա մի 5 գրամ փոքցի։ Օգնություն,
Ինչ ա եղել դրաջան։ Օրեսի չա եղել դրաջան։ Օրեսի չա եղել դրաջան։ Այ արիլե դրաջան, արիլե։ Այ ինչ ա եղել, բադել ինչ ա եղել։ Սոկով տփին։ Տասոկո։ Զանագը խրին վրես ազիվ փախա եկա քաղմա զանգի սկորի լավ չեմ փոխա։ Ա դեմքերը հիշում ես դու։ Դու դեմքերը հիշում ես, ասա որ գնանք տակ հետքերով գտնենք հանցագործներին։ Հանցագործին պետքա տակ-տակ ծեծել։ Լավ չեմ սկորի ան։ Այսը կանչում ենք Խաչատրյան։ Խաչա։ Խան։ Գրցեր սերժանտ Խաչատրյան։ Ներկայացել է ձեր հրամանով։ Արա դրա բախտնարա։ Չես դրա մարդը մեռնում է։ Սկորի զանգի։ Շուտ։ Պարոն Ոստիկան, պարոն Ոստիկան։ Հերախոսս են գողացել։ Բաժան։ Շուտ զանգի սկորի ասա, շուտ երկու հատ կոֆե բերեն։ Քեզի համար։ Լավ չեմ։ Եսը։ Քաղաքացի, թույն քաղաքացի։ Ասեք, ո՞նց է եղել այս աջելի պատահարը։ Ինչը։ Դե, ո՞նց են գողացել iPhone-ը։ Դե, քայլում էի փողոցով, հետևից գրպանում էր դրված։ Ձերքիցս բան ընկավ, կռացա որ վերցնեմ, հետևիցս գողացան։ Ագիս կորի։ Ահա գժվել ես iPhone-ի համարով զանգում սկորի, հա։ Դուք մանրամասն պատմեք, քաղաքացի բոմբ։ Ո՞նց կռացան։ Ո՞նց կռացան։ Դե ո՞նց են կռանում։ Այս ինչ իմանամ, հերոսը կորցնելուց առաջ ո՞նց են կռանում։ Որ կռանեք, կասեմ ո՞նց են կռանում։ Կռացեք։ Դե այս sense կռացա։ Այ կռանան աշկերս, հա։ Լավ նա չէ։ Ստոպ, ես բայց ստոպեսի շատ կարևոր բա գործի համար։ Հետո հետևիցս գողացան։ Օր մար զարմանում արա ոս կալ այս հետևը թողել հերախոսը տանել։ Արա ես ես մոռացա կանա։ Ձերում հերթի մեջ կին կա, մի քիչ իմ նման ջենտլմեն թեղ, յարա։ Ես կարող եմ արդեն բարձրանալ։ Այդ ցանկալի չի, բայց բարձացեք, հա։ Քաղաքացի բալամ։ Հիմա ես ոնց որ ձեզ պետքա շմոնանամ։ Չի հասկացա։ Բայց ես դուժողն եմ, ինձ ինչի եք շմոնանում։ Դա կապ չունի, դուք ոստիկանության բաժանմունք եք մտե, պետքա շմոնանեմ։ Կողա զինված եք մտե։ Շմոնան շատ կարևոր է։ Ոս շմորը շատ։ Շատ զենք շիգա։ Ինչ կան։ Հիմա էլ ինձ եմ շմոնանում։ Ա սիգարետս է մանգալի։ Այսօր արդեն 4-րդ շմոնն եմ անում։ Ես էլ ուզում եի ծխել այդ հարգը, արա ոս թարգը։ Գրցեր սերժանտ Խաչատրյան։ Գրցեր սերժանտ Խաչատրյան։ Ի՞նչ այդ Խաչատրյան։ Ասում եմ կոֆեն դառը թե քաղցեր։ Արա ի՞նչ կապ ունի, արա։ Ինձ քաղցր էլի։ Ինձ վիսկի։ Քրիբեր Խաչատրյան շուտ արա քեզ կանարա։ Ասում եմ Հովսեփյան։ Կարո՞ղ եմ ես էլ շմոնանեմ։ Արա չարա դու շմոնես անում, վերջում իմ սիգարետներից է ծխում։ Դու ավելովս սրան շմոնանա։ Արա ծերը կարում, արա ինչ շմոնանա, ունեմ կորցնում ես, արա։ Արա Խաչատրյան, ինչ ես կանգնեմ, մարդը արունա կորցնում, վազի շոկոլադ բեր։ Կարո՞ղ գիտես ես մարդը կոֆեմ պիտի դադար խմի։ Հա, շոկոլադ, շոկոլադ։ Քաղաքացի, դու ինքդ քաղաքացի։ Շատ կարևոր բաներ կա iPhone-ի մեջ։ Ճիշտն ասած, հերախոսից մեջ կիսամերկ նկարներ կար, չէի ուզենա ոչ ոք տեսներ։ Կգտնենք, չէ՞ հերախոսից։ Սենց ասեմ, եթե նույնիսկ հերախոսը չգտնենք, այդ կիսամերկ նկարները մերկին մերկ իմ հերախոսով կնկարենք։ Արա չջոգո, չջոգո, որ 10 կամ ծխել են դարակը փոխել են փորս, արա օրս Sara, sara se kriven kare sara se tete
ընկերը, ընկերներ չունես, ասա դու գրան գլուխներ ջարդնա։ Հենց գոյի որ իրավիճակը փոխվել, մի հատ մենք քեզ չենք տպում։ Կրկոտ սերժանտ, կրծքեր սերժանտ, բաշեմ սերժանտ, սերժանտ. Ինչ եղա սերժանտ? Ասում եմ մենք են, որ են 20 հոգուն գիշերային թիթեռնիկներ օպերացիայի ժամանակ բերեցին։ Է, հիմա ինչ ենք անում դրանց։ Ինչ պիտի անես արդեն, բաստող թող այդան։ Բայց ասում եմ ես իմաստով չի, կարող է երկու քու պահեմ։ Ուզում ես պահի, բայց վերջում իմ սիգարետը չսխես։ Հա, ասի լդուն։ Հա, հարգաժան քաղաքացիդ։ Տեսեք ինչ եմ ասում, հիմա պետք է դուք մտնեք ոստիկանի կերպարի մեջ, այդ շատ կարևոր է, մտածեք իբրև թե ոստիկան, որ օգնեք հեշտ բացահայտենք ոնց որ հանցագործությունը, ես հիմա դրեք, ասի դրեք, ես մահագը մի հատ վերցրեք, մտեք ոստիկանի կերպարի մեջ, ես մահագը կտկտացրեք, այդ ես մահագը կտկտացրեք, գնաց, մահագ, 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 իսկ Ալա լնա յարա մեկին մեկին նայած կինոն արա։ Է, չեմ հասկանում, ի՞նչ եք խոսում։ Ես էլ չի հասկանում այդ կինոյի մեջ ի՞նչ էին խոսում, բայց կարևորը սյուժենն է։ Ախրոցոլ! Ալա լավ, կարող եք դես հիվանդանոցը գորում ես օգնեցեք։ Էսի ոստիկանություն աստեղ դու մեզ պետք է օգնես, որ բացահայտենք հանցագործությունը։ Արա արշկար, ասանք բժիշկա օգնեք, հետո ասեմ ինչ որ պետք է։ Դե ասա, ով է տարել iPhone-ը։ Չեմ ճոգում, iPhone-ը կյանքիցս կարևոր է։ Ես էլ չեմ ճոգում, քո կյանքը այս կյանքից կարևոր է։ Քաղաքացի ուտեմ մռութը։ Գողության ժամանակ դուք միայնակ եք եղել։ Ոչ, զույգ քրոջս հետ էի։ Ոնց։ Դուք զույգ ունեք։ Ոայ զույգով եմ ես։ Ուրեմն, քույրին պետք է կանչեք, որ մի հատ էլ իրան հարցը քննեմ, որպես վկա։ Մի հատ չէ, երկու հատ հարցը քննեմ։ Սուգ, շուտ զանգեք թող քույրը գա, որ միասին գնանք։ Ո՞ր գնանք։ Ոնց։ Մեր ցաղկաձորի մասնաճյուղ։ Չէ, պետք չի, որ ինքը գա։ Ես ձեզ արդեն ամեն ինչ ասել եմ ու ես պիտի գնամ արդեն։ Ոնց։ Մի գնացեք, դուք դեռ պետք է ցուցմունք տաք։ Բայց պարտադիր է այդ ցուցմունք տալը։ Ցուցմունք տալը պրինցիպի ցուցմունքը չէ։ Արա։ Արա, ես եմ ուզում ցուցմունք տամ։ Արա, ինձ ինչի դերս դրա։ Ավակ սերժանտ Խաչատրյան։ Ոնց, կրծես սերժանտ Խաչատրյան, այս գիշերվա կեսին զվանիտով բարձրացրեց։ Ինքը իրան բարձրացավ։ Այս մի ժամից ինքն իրան գիշնիկ դառնաց կրծես սերժանտ։ Այն, հատ գիշերն։ Շատ կարևոր հարց ունեմ ձեզ, քաղաքացի Բալամ։ Ձեր լիֆը ի՞նչ գույն է։ Հասկացա, դա ի՞նչ կապ ունի։ Ամեն մարդու գործի համար կարևոր է։ Բայց գործո։ Այս քո գործը մամրիշ բարձը 10 կով տփել են հրա։ Բայց բարձը։ Ու հետո մի ընդհատի, երբ որ պետական մարմինը խոսում է գեղեցիկ մարմնի հետ։ Այգես բա։ Ես կարող եմ արդեն գնալ։ Կարող եք գնալ, բայց ես ձեզ կճանապարհեմ միջև ձեր սպանա։ Է, տուն։ Չի ի՞նչ նեղություն։ Բայց նեղություն։ Մի հատ փասեք քաղաքացի ջան, ես մի հատ երկու հատ հրահանգ տամ աշխատակիցներին կամ ձեզ ճանապարհեմ մինչև Սպանիա։ Է, արա, սկորեն ի՞նչ է լավարա։ Մարա։ Սկորեն այն է։ Այֆոնը կտել եմ։ Ո՞նց ի՞նչ լավա։ Դարի գնանք վերցնենք։ Ո՞ւր։ Դու բայ։ Լավա, ես դուք։ Ես ասեմ, արա սկորի, արա ծերը։ Քաղաքացի ընկերը ես բա։ Յա։ Արա ուրա։ Ուրա քաղաքացի շիկահերը։ Դա չի գիտեմ չեմ տեսել։ Արա գոյդեմ շիկահերը ուրա։ Չի գիտեմ չեմ տեսել։ Արա գոյդեմ չեմ տեսել։ Ուրա դուպա շիկահերը։ Դուպա։ Արա իստեմը։ Արա շիկահերը։
Մենք շարունակում ենք շնորհակալություն հայտնել մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Նյու Յորքեր խանութների ցանցին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութ սրահներին։ Շնորհակալություն ենք հայտնում Թադեոսյան London խանութ սրահին, որը գտնվում է Հյուսիսային Պողոտա հասցեում։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար։ Շնորհակալություն Melinae գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գաբաջանին։ Դե ինչ, այսօրվա համար պատրաստել ենք այսքանը։ Կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ժամը 9-ին, Շանթի եթերում։ Կհանդիպենք։